근데 안 돼, 학생. 오, 하마차키, 뽀키, 하차키, 그러쉐. 하스토켈라이트, 하핀드라는 말이 기타. 둘게, 둘. 아름다워.
պատմում է, որևէ բան չի կանում։ Բայց ինչու դիշացին որ ասում եք 5 մետր հետ գնաց Ժորժ ամբաթը նոր լիգի հետ կան լիգի հետ իհարկե չեն արքով հետ Մենակը մեկ կալ ետ, մեկ կալ ետ, հետ գնացեք, հետ գնացեք, հետ գնացեք, Ժորժան, հետ եք գնում, հետ գնացեք, մի կիչ հետ եք, Ժողուրդ, հետ եք մի կիչ, Հետ գնացեք։